Ես ես ջուրը չեմ խմել, ես Նարեկին իմը մենք արդեն ուղիղ եթերում ենք, ես ձեր ջուրը փոխանցում տա մնաց ուղիղ եթերում Չխմած ջուր եք բերում։ Ջուր էի բերում, լավ, այդպես ասենք։ Իմ հյուրն է քաղաքացիական գիտակցություն հասարակական կազմակերպության ղեկավար, հիմնադիր Նարեկ Սամսոնյանը։ Բարև ձեզ, պարոն Սամսոնյան։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին։ Մենք Հայելի ակումբի ուղիղ եթերում ենք, խոսելու ենք ընդդիմության մասին, նոր օրակարգի մասին, մենք որ ամիս ու կես առաջ իշխանությունը համաձայնեց այն օրակարգի հետ, որ այսպես ասեմ, ընդդիմությունը համարում է իր մեծ ձեռքբերում, չգիտեմ, ես չգիտեմ դրանում ինչ ձեռքբերում կա, որովհետև այսպիսի դավաճանական գործողություններից հետո պիտի վարկյան առաջ ինքը հրաժարական տան, համենայնդեպս ընդդիմադիրներն ասում են, որ դա մենք պետք է իբրև հաջողություն արձանագրենք այն, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ կգնանք արտահերթ ընտրությունների, բայց Նիկոլ Փաշինյանը դե գիտենք առավոտը մի բան է, արդյոք դա ձեռքբերում է թե ձեռքբերում չէ։ Ըստ ձեզ Նիկոլ Փաշինյանը հիմա այլևս իրենք ասում են մենք արտահերթ ընտրությունների չեն գնալու, դրա հետ կապված նաև բացատրություն ունեն, թե ինչու չեն գնալու, քիչ առաջ ես կարդացի, մենք հանրությունից ստացել ենք հրաժարական չտալու արձագանքը եւ հանրության միակ պահանջն է անել այն, ինչ չեն կարել 2.5 տարվա մեջ։ Սուրեն Պապիկյան ասել է, թե նրանք պետք է ջրի հարց լուծեն, չգիտեմ ինչ հարց, ասֆալտ, հետո էլ ինչ կար։ Հա, մեկ էլ ինչքան հնարավոր է Հայաստանի պարտքը մեծացնել, որտեղ արդեն 9.5 միլիարդ, 10 միլիարդի է հասնում, սա է իրենց աշխատանքը, իրենք կարծում են, որ ոչինչ տեղի չի ունեցել, հայրենիքը չեն հանձնել, կոտորած չի եղել, 10,000 զոհ չունենք, 15,000 վիրավոր չունենք, գերիներն էլ երևի երջանկությունից չեն ուզում վերադառնալ Բաքվից, ամենատեպս այդպիսի տպավորություն է, եթե անգամ հետևենք, այսպես ասեմ, իմ քայլականների, հա, հիշում եք մի քանի օր այսպես բան ներկայացնում են, որ այո, մենք ինֆորմացիա ունենք, մեր գերիները բան լավ վիճակում են, անունները հայտնի չի, բայց չգիտես ինչի, այնց շատ լավ պայմաններում են, էլի Բաքվի բերդերում։ Խնդրեմ, պարոն Սամսոնյան։ Նախ սկսենք առաջինը արտահերթ ընտրությունների մասին Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից եւ ես անկեղծ եմ ասում, զարմացած եմ, ես երբեք չեմ լսել որևէ ընդդիմադիրից, որ ասի դա իրենց ձեռքբերումն է։ Եթե կան նման ընդդիմադիրներ, չէ, արդեն ես ճշմարան արդյունքում, այո, իրենց դա հաջողեց պարտադրել Նիկոլ Փաշինյանի, որ ինքը համաձայնեց։ Ես եւս մեկ անգամ կրկնում եմ, այն մարդիկ, ովքեր այն ընդդիմադիրները, ովքեր նման բան են ասում կամ ասել, ես չեմ լսել, նորից եմ կրկնում, բայց նրանք, ովքեր ասում են, որ Նիկոլ Փաշինյանը արտահերթ ընտրությունների մասին խոսել է իրենց ճնշումների պատճառով, այդ մարդիկ խորը մոլորության մեջ են։ Ես ասեմ ավելի, մանկական մոլորության մեջ են։ Դա քաղաքական ներեցեք, ես ասեմ հիմա, ներեցեք, մի քիչ ավելի կոշտ ձևակերպմանով, դա քաղաքական դալտոնիզմի հետևանք է։ Նիկոլ Փաշինյանը այդ հայտարարությունը արեց պարզ պատճառով։ Ես ձեր մոտ մի քանի անգամ սրանից խոսել եմ։ Առաջին պատճառը, որը վերջում ավելի շուտ հիմնավորվեց, նա էր, որ նա արտահերթ ընտրությունների մասին խոսելով երկրում օրակարգը փոխեց։ Այսինքն ըստ էության կրքերը հանդարտվեցին, մարդիկ, որոնք որ մարդկանց մոտ առաջացրեց սպասում քաղաքական ճանապարհով խնդրի լուծմանը գնալու վերաբերյալ եւ ըստ էության այն մեծ, այսպես ասած, լարվածությունը թույլացավ դրանով։ Ինչու, որովհետեւ եղան քաղաքական ուժեր, որոնք հայտարարեցին, որ իրենք մասնակցելու են արտահերթ ընտրություններին։ Ավելին, այդ քաղաքական ուժերը սկսեցին հանդիպել Նիկոլ Փաշինյանի հետ։ Այո։ Դրա մասին, այսինքն այդ քաղաքական ուժ ասածը ճակերտավոր եմ ասում։ Ունեք Արսենյան Գուրգենը եւ Արամ Զավենիսյանը քաղաքական ուժ չեն։ Նրանք անհատներ են, որոնք ունեն անհատ կուսակցություններ։ Բայց այս մարդիկ սկսեցին հանդիպել։ Արման Բաբաջանյանը սկսեց հանդիպել, Էդմոն Մարուկյանը սկսեց կուլիսային բանակցությունների մեջ մտնել իշխանությունը, ինչպես միշտ մի խոսքով Էդմոնի մասին, որ ասում են ավելի լավ է Էդմոնի մասին պետք է ասել կամ լավը կամ ոչինչ, ես լավը չեմ կարող ասել։ Նա բաղուց քաղաքական հանգուցալ է։ Չէ, ոչինչ չի բան, որ վատն է։ Չէ, վատը չեմ ասում, որտեղ նույնիսկ ասում հանգուցալների մասին կամ լավը կամ ոչինչ։ Իհարկե, Էդմոն Մարուկյանը քաղաքական հանգուցալ է իր կուսակցությունով հանդերձ։ Հիմա տեսեք, այս մարդիկ երբ որ սկսեցին խոսել արտահերթ ընտրություններից, ինչպես սկսեց դեէսկալացիան քաղաքական շրջանում։ Մարդիկ սկսեցին մտածել հետևյալ կերպ, որ լավ, թե Նիկոլը սխալ էր, Նիկոլի պատճառով էր ամեն ինչ, ընտրություններով կփոխենք այս մարդուն։ Եվ շուրջ 2 ամիս, նոյեմբերի վերջից չէ, սկսած մինչև օրս, այդ օրակարգը աշխատում էր 7 Նիկոլ Փաշինյանի։
որևէ ընդդիմադիր քաղաքական, իրական ընդդիմադիր քաղաքական ոչ առաջնորդ, ոչ այսպես ասած թիմ չի հայտարարել, որ ինքը մասնակցելու է Նիկոլի արտահերթ ընտրություններին։ Անկամ Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունը, որը շատ սխալ մեկնաբանվեց, ինչի մասին էր։ Ռոբերտ Քոչարյանը ասաց, որ այսպես թե այնպես Նիկոլին ճանապարհելու ենք, ես մի քիչ բառացի իմ։ Բայց եթե անգամ ստիպված լինենք իր օրոք անելու ընտրություններ, մենք կմասնակցենք դրան ու կկրենք։ Հա, մինչև մի երկու ասեց, որ պետք է մենք սենց։ Այսինքն ըստ էության անգամ Ռոբերտ Քոչյանը, որի շատ այդ հայտարարությունը շատ սխալ մեկնաբանվեց, շատ դեպքերում ասում էր հետևյալը, որ եթե ստիպված լինենք, այսինքն նա էլ չէր տեսնում արտահերթ ընտրություններով քաղաքական լուծման հավանականությունը։ Սա տրիվիալ փաստ է, դրա համար եմ ասում, որ ընդդիմադիրն է ասել, դա իրենց ձեռքբերումներ կամ որ ընդդիմադիրն էր մտածում, որ արտահերթ ընտրությունների դեպքում իրենք որևէ նշանակալի հաջողություն էին ունենալ։ Բոլորս գիտենք, որ երկրորդ մասը կազմակերպում է, նա հաղթում է։ Երկրորդ մասը եկեք սրա խոսենք, հա։ Այսինքն Նիկոլը առաջինը այս սրա համար էր դա հայտարարել, որպեսզի լրացնի, հա, հանդարտեստի քաղաքական դաշտ։ Մյուսը Նիկոլը մտածում էր, որ անկախ ամեն ինչից, եթե ինքը ստիպված լինի գնալ արտահերթ ընտրությունների, ինքը արտահերթ ընտրությունների գնալու է իր պատկերացրած օրակարգով։ Շատ ինտենսիվ հարցումներ էին անում իրենք։ Այսինքն այդ հարցումները տարբեր ձևաչափերով, ոչ միայն գիտական հարցումների, սոցիոլոգիական հարցումների մասին, այլ նաև գնում էին շփվում էին եւ այլն։ Եվ այդ ընթացքում Նիկոլ Փաշինյանը տեսավ, որ այնուամենայնիվ ինքը չի կարողանալու իր ունեցած այս պահի ռեյտինգով, անգամ այնպիսի կեղծիքներ պետք է անել, որից հետո ինքը չի կարողանալ մի օր ավել իշխանության մնալ։ Իհարկե, եւ Նիկոլ Փաշինյանը հրաժարվեց իր արտահերթ ընտրությունների մասին, անգամ մտքով մտածելու հեռանկարից, որտեղ նա լավ պատկերացնում է, թե ինչ է կատարվելու։ Արդյոք պատճառներից մեկը նա չէ, որ ինքը հասկացավ, որ հանրության մեջ տեսեք, եթե ինչ-որ ընդվզում կար, տեսավ դա պարտվեց, մարեց եւ արդեն օրակարգ էլ չունի, հա, ընդդիմությունը ամեն դեպս չի կարողանում, դե չկա այդ պահանջը, ինքը կամաց-կամաց այդ ամեն ինչից հրաժարվեց, չէ, նաեւ այս տեսակետը կա եւ իր մոտ կարող է նմանատիպ տպավորություն լինել, Անժելա ջան, բայց իրականում չի կարող։ Նորմալ խելամիտ մարդը, առավել եւս քաղաքական մարդը, պետք է լավ պատկերացնի հետեւյալը։ Հանրության շրջանում առկա է մեկ հարցի պատասխան։ Ինչու դավաճանվեց Հայաստանի Հանրապետությունը գործող իշխանությունների կողմից։ Դա Նիկոլ Փաշինյանը ուզի, դա Նիկոլ Փաշինյանը չուզի, դա մենք շատ ուզենք թե չուզենք, դա այդ հարցը կա։ Ինչու տվեց։ Այո, որովհետև բոլորը հասկանում են, որ եղել է դավաճանություն։ Հայաստանի Հանրապետությունը 30 տարի կարողացել է պահել Արցախը բուֆերային գոտիները հետը, Հայաստանի Հանրապետությունը 44 օրվա ընթացքում իր որդիների սերունդների զոհերի գներով վերջում էլ չկրակած տարածքները զիջեց Ադրբեջանին։ Հանրության մեջ այս հարցի պատասխանը բնականորեն կախված է։ Եվ դες վստահեցնում եմ, որ հանրությունը այդ հարցի պատասխանը ստանալու է, պարզապես ստանալու ձևերն են լինելու այս կամ այն տարբեր գործողություններով։ Եթե Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ հանրության մեջ սա մարեց, եթե անգամ նորից եմ կրկնում, հանրության մեջ այս հարցի պատասխանը մարի, 5000 զոհերի ծնողների մեջից լինելու են մարդիկ կամ արդեն 2000 խնդրեմ, այդ հազարավոր զոհերի ծնողներից լինելու են մարդիկ, որոնք անձնական վրեժխնդրություն են անելու Նիկոլ Փաշինյանի իր ընտանիքի հետ, այո, նվիրել տալ հայրենիքը կամ կորցնել տարածք մնալ իշխանության։ Անգամ Սերժ Սարգսյանի պարագայում էր, որ ասում են այդքան 400 հեկտարի մասին էր խոսում, ասում են դա էլ էր անհնար մարսել, ինչպես եւ եղավ, այսինքն հնարավոր չի դու հայրենիքից ինչ որ մի բան տաս եւ դու մնաս։ Ուրեմն ինչքան պաթոլոգիկ բան իրավիճակ պիտի լինի կամ։ Դե թող հիմա, այդպես դա չի մարսել։ Դե թող հիմա Նիկոլ Փաշինյանը մտածի, որ ամեն ինչ անցել է։ Նախ դա մեկ, երկրորդ, ով ասեց որ ընդդիմության մոտ չի ստացվելու։ Հա, չի ստացվել ընդդիմության մոտ։ Ընդդիմությունը ես ձեր տաղավարից եմ բազմիցս ասել, բազմաթիվ թերություններ է ունեցել, որոնց մասին ես չեմ խոսել հրապարակային եւ չեմ էլ խոսելու։ Պարոն Սամսոնյան, լավ կետի եկաք, ես նաեւ ուզում եի դրա մասին խոսել, բայց նաեւ երրորդ հանգամանքը կա, օրինակ մամուլում այսպես ինֆորմացիա գնաց, որ այս ընթացքում Նիկոլ Փաշինյանը փորձել է բանակցել նաեւ լուսավորի հետ, դուք ասում եք չխոսենք դրա մասին, նաեւ Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ եւ այդ համագործակցությունը գուցե նաև չստացվեց, որտեղ ասում էին, այսպեսի ինֆորմացիա կար, որ այո, պարոն Տարոկյանը համաձայնել է, որտեղ իրեն հնարավորություն է տրվելու այդ ժամանակահատվածում եւ գումարներ բաժանել եւ բարեգործ
գործությամբ զբաղվել եւ կարողանալ երկրորդը լինել եւ իրական ընդդիմությանը խանգարել։ Այս հանգամանքը կարող է լինել, որ հրաժարվի Նիկոլ Փաշինյանից, թե ոչ։ Տեսեք, այդ խոսակցությունները կային, այո։ Այս ես ունեմ խորը համոզմունք, որ Գագիկ Ծառուկյանը շատ լավ պատկերացրել է, թե ինչ կլինի դրա հետևանքով։ Եվ սա էլ է այն ցուցիչներից մեկը, համաձայն որի ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը իշխանությունը երկար չի տևելու Հայաստանում։ Որովհետև իհարկե, որովհետև տեսեք, Գագիկ Ծառուկյանը շատ լավ հասկացել է մի բան, որ դա անելով նա կնքում է իր քաղաքական մահկանացուն։ Դա ավարտվելու իր քաղաքական գործունեությունը այդ հուշագրի ստորագրումով Այդմիջակյան հարց, բայց ինչ որ գործարարներ կան, որ հաշվարկներ են անում, դուք պարոն Արսենյանի անունը տվեցիք, իսկ եկամուտ ենք ստանալու, այս տարածքը բանը լավ է ամեն ինչ, հիմա այս ճանապարհը կբացի, բայց մարդիկ ինչ են մտածում, իսկապես հավատում են, որ ասենք, որ զուգահեռ այդտեղ մորթում են հայերին, զուգահեռ այսպեսի նկարտումների մասին են խոսում թուրքերը, իսկապես հավատում են այդ ճանապարհը բացվելու է կամ Նիկոլ Փաշինյանը դեռ չգիտեմ, մի տարի մնալու է կամ 2 տարի մնալու է։ Եկեք չկենտրոնանանք կոնկրետ անձի վրա, դուք էլ տվեցիք այդ, ես տվեցի զուտ հանդիպելու համար, բայց եկեք այսպես հրապարակային ասեք, ոչ թե 50 միլիարդ հայրենիք կորցնելու մասին է խոսում, մարդիկ ինչ որ ճանապարհի չգիտեմ ինչ, այսինքն հայրենիք, չգիտեմ, հայրենիքը չկա, դե ոչ մի արտադրություն կամ 10000 բան զոր չենք ունեցել։ Չէ, շատ կարևոր է ձեր այս հարցին պատասխանելու համար, պատասխանել հետեւյալ հարցին, ովքեր են այդ մարդիկ։ Երբևէ նրանք քաղաքական են եղել։ Երբևէ, տեսեք, ինչ է, եղել են չէ։ Քաղաքական ուժիներ եղել են չէ, նրանք մեռելացին քաղաքական գործոններ են, ճակերտավոր գործոններ, քաղաքական գործոն չեն եղել։ Նրանց տրվել է հնարավորություն, բարտեր ա եղել, հա, նրանց տրվել է հնարավորություն նորից հանրության աչքերին երևալու։ Եթե սա լինի, ասենք օրինակ 5% հավանականություն կա, որ Նիկոլ Փաշինյանը կկարողանա հաղթահարել սա, այդ 5% հավանականությունը եթե լինի, այս մարդիկ կունենան հնարավորություն Նիկոլ Փաշինյանի միջոցով իրենց բիզնեսները կամ իրենց բանը վերակենդանացնել։ Նույն Արամ Սարգսյանը, հա։ Բայց այս պահին նրանք լինելով ստվերում 0-յա նրանց հնարավորություն։ Նրանք 5%-անոց հնարավորության վրա խաղադրույք են արել եւ եկել են նման հիմարություններ են խոսում։ Լուրջ հասկանում եք, որ կարելի է դրան լուրջ վերաբերվել։ Օրինակ, ոնց կարելի է Արամ Զավերի Սարգսյանի Շուշին գրավելուց հետո ու Շուշին գրավ հանձնողի դեմ չխոսալուց հետո լուրջ վերաբերվել որպես անգամ որպես անհատ։ Չի կարելի, չէ՞, այսինքն այդ մարդիկ ունեցել են Նիկոլի հետ այս դավաճանական պակտի ստորագրությունը, տակա իրենց ստորագրությունը դնել, ունեցել են 5% հնարավորություն, որպեսզի ինչ որ ձեւով ռեինկարնացիա ապրեն։ Բայց քանի որ մնալով ստվերում 0% էր, ես հասկանում եմ, թե ինչու են իրենք հիմա նմանատիպ բաներ խոսում, կամ ինչ եք կարծում, այսօր որ լուրջ գործարարը կարող մտածի, որ Հայաստանում Նիկոլ Փաշինյանի մնալու դեպքում ինքն ունենալու հնարավորություն իր բիզնեսը գոնե պահելու։ Գոնե պահելու, հա։ Գիտեք ինչի, ոչ թե Նիկոլ Փաշինյանն է խլելու այդ բիզնեսը։ Այստեղ նման դա չի հարցը։ Հարցը հետևյալն է։ Ենթադրենք, եկեք պատկերացնենք, Նիկոլ Փաշինյանը կարողանում է պահել իշխանությունը։ 6 ամիս։ Մեծ ռեպրեսիաներով, բոլորիս, չգիտեմ, ծեծելով, ջարդելով, բանտարկելով, իդեպ բոլորիս վրա քրեական գործեր կա, ովքեր մի քիչ թե շատ իրեն վնաս են տվել, քրեական գործեր կա իրենց վրա, ի վրա է։ Ստորագրություններ ենք տվել բոլորս երկրից չհեռանալու համար։ Ենթադրենք, կարողանում է բոլորից բանտարկել։ Բոլորից մեկեցին ծեծել, կեսին բանտարկել, կեսի ավտոները ջարդել, կեսի տները խլել, կեսի, չգիտեմ, ընտանիքների վրա հարձակվել, հա, իրենց այդ բորենիական ձևով։ Ենթադրենք։ Բալա ոնց է լուծելու դրանից հետո Նիկոլ Փաշինյանը տնտեսական հարցերը, արտագաղթի հարցերը, քաղաքական հարցերը, սահմանադրականության հետ կապված։ Թուրքիան 2 միլիարդ օրինակ վարկ կտա։ Տեսեք, Ադրբեջանը 2 միլիարդ վարկ կտա։ Այդ աշխատավարձը կտա մի տարի կձգի, էլի հիմա մենք էլ չափ ով ուզում է, նախ ես խիստ կասկածում եմ ձեր նշած երկրների Ինչնորհավորված կտան, ինչ է։ Որևէ ձևով ինչի չէ, Նիկոլ Փաշինյանը մնում է իշխանության սեստը։ Շարունակի մնալ։ Ենթադրենք, չէ։ Ես ասում եմ պատկերացրեք մնում է Նիկոլ Փաշինյանը բոլորից հարցերը լուծել է ու մնում է իշխանության։ Այդ հարցերը ինչպես։ Էլ Հայաստանում դավաճաններ չկան, իրենց դավաճան ասողներ չկան, ենթադրենք 1 միլիոն մարդու հակելա կեսին էլ արտագաղթի մատնել, կեսին էլ տետել սպանել է, ենթադրենք։ Ինչի՞ Թուրքիան պետք է շահագրգռված լինի, որ Հայաստանում փող մտնի ու Հայաստանը ծաղկի։ Եթե Նիկոլը մնում է, Նիկոլին հանող չկա։ Հայաստանը գնում է կործանման, չէ՞։ Ինչի՞ պիտի Թուրքիան մեզ փող տա կամ Ադրբեջանը, ոչ մեկ էլ մեզ փող չի տալու։ Ոչ մեկ փող չեն տալու, այլև նպաստելու են, որ մեր երկիրը օրեցօր ավելի կործանվի, իսկ դա լինելու է երաշխավորված ձևով Նիկոլ Փաշինյանի իշխանության մնալու դեպքում։ Ոնց եք պատկերացնում։ Ինչպես է կասեցնելու արտագաղթը։ Հայաստանում
Այն մայրերը, որոնք որ տեսան, որ իրենց նման հազարավոր մայրեր իրենց երեխաներին մատաղ արեցին, այդ մայրերի երեխաներին մատաղ արեցին, ու ոչ մեկ դրա համար պատասխան չտվեց։ Ինչպես պետք է տղա երեխայի ծնողը բանակային տարիքի կամ զորակոչային տարիքի մնա Հայաստանում, ինչու պետք է մնա։ Ու որևէ մեկը երաշխավորված է, որ իր երեխային չեն տանելու Ջաբրայելում, օրինակի համար ԱԹՍ-ի տակ կենթանի միս կանգնացնել։ Հա, այսինքն այս մարդիկ, եթե չստանան այդ պատասխանները, Հայաստանում արտագաղթը չի լինելու կանգնեցնել։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Դե նպատակն դա է։ Դե հենց այդ եմ ասում, ենթադրենք Հայաստանում հայ չմնա։ Հետևաբար, այսօր Հայաստանի քաղաքական ապագան երկու ճանապարհ ունի, անխուսափելիորեն երկընտրանքի առաջ է կանգնած։ Կամ Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ գլորվում է անդունդը որպես պետություն, ոչնչացվում է Հայաստան, Երևանն էլ դառնում է վիլայեթ թուրքական կամ ադրբեջանական, կամ գնում է Նիկոլ Փաշինյանին հեռացնելու ճանապարհով եւ փորձում է ուղղել կոտրված ողնաշարը։ Ծրված մեջքը չի, դա կոտրված ողնաշարն է։ Ողնաշարի կոտրվելու դեպքում չեն գործում վերջույթները։ Ոչ ձեռքերն է շարժվում այս պետության, ոչ ոտքերը։ Ողնաշարը կոտրված պետություն է։ Մենք պետք է ողնաշարը փորձենք այդ կոտրվածությունից վերականգնել։ Երկու ճանապարհ կա, ուրիշ ճանապարհ չկա։ Ու եթե մարդիկ կան, որոնք այդ Արամ Սարգսյանները մնացածները, դրանք պատմության մեջ երբեք չեն մնալու, որպես ինքնուրույն մարդիկ, դրանք մնալու են դավաճանության պահին օժանդակած սրիկաներ, բոլորը։ Ու հայոց պատմությունը չեն գրելու իրենց հետնորդները, սերունդները, վստահաբար, իրենց սերունդները ապագայում հեռացված են լինելու բոլոր տեսակի պետական եւ մշակութային բոլոր գործերից, որտեղ դա երկու հետաքրքիր հարց կա, այսպես մի քիչ բանն իր մեջ, որը Նիկոլ Փաշինյանի երջանկության գրավականը, հետաքրքիր է ձեզ են հարցնում, ենթադրում եմ, որ գիտեմ, որ դուք շատ լավ եք ճանաչում իր հետ ինչ որ ճանապարհ եք անցել Նիկոլ Փաշինյանի հետ եւ փետրվարյան հեղափոխությունից հետո, չգիտեմ ինչի մեր քաղաքացիները մտածում որ փետրվարին ինչ որ բան է փոխվելու։ Դե փետրվարը երևի կարևոր ամիս է, չէ՞ մեր ժողովրդի համար, գիտեք, վերածննդի, Արցախյան պայքարի եւ այլն։ Փետրվարյան հեղափոխությունից հետո ինչ է սպասում իմ քայլական պատգամավորներին։ Առաջինը, որ երջանկության գրավականը իսկապես ինչ է ուզում այդ։ Շատ է տեղ։ Դուք լավ ճանաչում եք Նիկոլ Փաշինյան, տվեց, հիմա Արցախը տվեց, զզվում էին իրանք Արցախից, չէ՞, հիշում եմ բերել Արցախից չէին զզվում, իրենք զզվում են Հայաստանից։ Հայաստանից, հա։ Հայաստանի Հանրապետությունից։ Նիկոլ Փաշինյանը զզվում է ցանկացած ինստիտուցիոնալ երևույթից, որտեղ կա ինստիտուտ, այդ ինստիտուտը պետք է քանդել, դա նրա բանն է։ Նա երջանկության հիմնական բանը, որ երաշխիք որն էր, սկզբից իշխանության հասնելն էր, դա մեկ։ Հետո դառավ ԼԱՓ-ը, հիշում եք։ ԼԱՓ ճոխություններ, դա էր երջանկության հիմնական։ Հիմա իր երջանկության, ես ձեզ վստահեցնում եմ։ Հագեցել է, կերել է, կշտացել է, լափել է եւ դեռ լափում է։ Բայց կարևորը կշտացել է, թե ախորժակը բավարարել է։ Իր ախորժակը միշտ ուտելու ավելի է բարձր։ Ավելի մեծ թե տիկնոջ ախորժակը։ Բայց տեսեք, իհարկե տիկինն էլ մեզ նվեր։ Հա։ Բայց ես ձեզ վստահեցնում եմ, հարգելի քաղաքացի հետ հարց տվող, ես ձեզ վստահեցնում եմ, որ հիմա իր միակ երջանկության գրավականը ապրելն է։ Նա գիտի, որ ինքը չի ապրելու։ Նա անգամ դրա մասին խոսեց։ Նրա երջանկության հիմնական գրավականը այսօր ապրելու հնարավորությունը ու հույսը, որ ինքը ապրելու է։ Կարծում եք ինքը։ Ես դրանում առավել կամ վստահ եմ, նա տեսեք, նա շատ վախկոտ, տեսեք։ Չենք տվել, որ ոնց լինի կյանքդ կապահովեք։ Նայեք, նա շատ վախկոտ։ Դե դա բոլորը գիտեն։ Նա շատ, չէ, գիտեք ինչ, կյանքի երաշխիքը էքզիստենցիալ այդ երաշխիքներ տալը շատ բարդ բան է։ Ինչպես են տալու այդ երաշխիքները։ Որ ինչ են անում, տանելու են Յանուկովիչի կողքը տուն տան ապրի օրինակի համար, կամ տանելու են, չգիտեմ, Վաշինգտոնում։ Ռիո դե Ժանեյրոյի ինչ որ մի Արբարձանում մի տնակի մեջ։ Տրոցկին էլ էր գնացել, ապրում էր Հավատացնում եմ ձեզ, Նիկոլ Փաշինյանի միակ երջանկության գրավականն այս պահին իր եւ իր ընտանիքի ապրելու երաշխիքներն են։ Նա լավ գիտի, որ դա շատ լուրջ կասկածի տակ է դրված։ Եվ վաղը մյուս օրը այդ դրա միակ հնարավորությունը լինելու բանդում։ Նիկոլը դրա հնարավորությունը ունի միայն բանդում։ Տեսեք, հարցումներ են արվում։ Այսինքն լավ բան է, հա, ընդդիմությունը լավ բաներ են առաջարկում։ Արի, բան ճանապարհով գնա բանտ նստի։ Հակառակ դեպքում այսպես թե վերջը լինելու է ողբերգական։ Ես 2 ամիս դա եմ ասում։ Հիմա էլ վերջնական, նորից ասեմ, վերջնական չէ, դե վստահ եմ էլի ասելու առիթ լինելու։ Նիկոլ Փաշինյանի փրկողակը
էսի ընդդիմության օրոք իշխանությունից հեռանալն է եւ բանտ նստելը։ Հակառակ դեպքում իր կյանքի երաշխիքները խիստ կասկածի տակ են։ Նիկոլ Փաշինյանին ընդդիմությունը առաջարկում է քաղաքական ճանապարհով ապահովել իր էքզիստենցիա։ Բարի է գտնվում չէ, մենք ինչ ենք ասում մենք, նաեւ ես քաղաքական գործիչները օրինակ, ինչ են ասում, ասում են ինգեր, արի դու հրաժարական տուր, նստի արածիդ համար ու կապրես։ Եթե դու մեզ չես ուզում լսես, մեզնից հետո գալու են մարդիկ, որոնք չեն ասելու հրաժարական տուր, ու երբեք չեն ասելու որ դու ապրելու ես։ Հետո չէ, զուգահեռ է կարող եկան։ Զուգահեռ, դե տեսեք, քանի դեռ կանք մենք քաղաքականներս, այս պահին դա չի աշխատում։ Եթե մենք չլինենք, այդ վագոմի տեղը լցվելու է զենքով։ Հասկանու՞մ, ինքը դա շատ լավ գիտի։ Պատկերացրեք վախն ինչ աստիճանի պետք է լինի իր մոտ, որ նման հայտարարություն անող մարդուն, որը որ չնայած նրան որ տերորիստների աջակից է եղել, տերորի աջակից է եղել, Նիկոլին իշխանության է բերել, Բադասյան Վահանի մասին է խոսքը, ինչի համար ինքը հենց հիմա հատուցում է։ Նաև Նիկոլին իշխանություն բերելու համար ինքն իր հայրենի գյուղը կորցրեց։ Այս ամեն ինչի համար Բադասյան Վահանը լավ հատուցում է ու դեռ հատուցելու է շատ։ Այդ մարդուն, որը որ ունի գլխի այդպես վնասվածքներ, որը որ հետ վիրահատական խնդիրներ ունի, բանտել է զուտ նրա համար, որ այդպիսի բան է ասել։ Այսինքն եթե դու ուզում ես չեզոքացնել նրան չեզոքացնելու համար լավ գործ կա, ԱԱՑ-ին մեր վրից հանի, հա, մեր հետևից 7-րդ վարչության ԱԱՑ-ի ու ոստիկանության հանի, տար այդ մարդու վրա դիր։ Դե մեզնով են զբաղված մենակ։ Մեզ արդեն դրոններով են հետևում, հասկանում եք, շատ ծիծաղելի բան եմ ձեզ ասում, ինչի մասին դեռ ոչ միտեղ չեմ ասել ու չեմ էլ չխորանա։ Մեզ դա անգամ մեր տներում դրոններով են հետևում, այս հիվանդ խելագարները։ Հա, ոստիկանություն, ԱԱՑ-ը Այս խելագարությունը մեր վրայից հանի, մենք ես չենք սպանելու, ոչ էլ ուզում ենք, որ քեզ սպանեն։ Մենք մեզնից քաղաքական վտանգից բացի դու ուրիշ էքզիստենցիալ վտանգ չունես։ Դիրեն մարդկանց վրա, որոնք պատրաստ են քեզ սատկացնելու, այդ մարդիկ շատ են։ Եթե մենք չհանեցինք քաղաքական ճանապարհով Նիկոլ Փաշինյանին սատկացնելու են, ու ոչ միայն իրեն են սատկացնելու, այդ մեծախոս падգամավորներին են սատկացնելու։ Այդ թող իրանք չմտածեն, որ Ռուբինյան Ռուբեն են, Ալեն Սիմոնյան, իրանց էլ է սատկացնելու։ Ասեմ թե շատ վտանգավոր ձևով են սատկացնելու։ Չլինենք մենք, աշխատելու է տերորը։ Ու դա շատ ցավալի է լինելու։ Դրա համար, քանի մենք կանք, մենք երաշխիք ենք, որ Նիկոլին չսատկացնելու։ Եվ քանի դեռ մենք կանք ու մենք տալիս ենք այդ երաշխիքը, որ տղա ջան, արի դու գնա նստի, կապրես, ընտանիքդ էլ հետը դե Աննան էլ է նստելու, սենց թե նենց, Աննան այդտեղ մեծ դերակատարում է, նա ռազմական հանցագործ է։ Գիտենք բոլորս այդ բունկերում։ Մարդու կնստեք, ձեր երեխեքին էլ պետությունը կաշխավորի իրանց անվտանգությունը մինչև 18 տարեկան է, երկուսն են, չէ, 18-ից ցածր։ Այն մնացածն էլ կապրեն ձեր հետ գցած փողերով այնքան ինչքան կարան, ոնց որ ինքն էր ասում։ Չէ, հայընտրանքը շատ վատ է լինելու։ Մենք չենք լինելու, հա, քաղաքականորեն։ Մեզ կբանտարկի, չգիտեմ, ասացի արդեն, բայց իրենց հատկացնելու են։ Շատ է, Արայք Հարությունյանը սկսեց ակտիվանալ, տեսեք։ Այս հավային հրճվանքով, որտեղ ուրիշ հրճվանք չեմ կարողանում գտնել, բթամիտ մի հատ ինչ-որ հրճվանքով այդ հաղթողը, այն որ գնում էր սահման սուրճ խմելու, հետո պարզվեց չգիտեմ որտեղ է գնացել սուրճ խմել, այն որ հրամանատար տարավիրա գլխին անային նստացրեց, այդ հրամանատարներին թույլ չտվեց, եւ այլն, ինքան եմ ասել, արդեն ինձ էլ է տահաճ այդ ամեն ինչի մասին, թե ոնց եղավ Շուշիի տակն, հետո մեկ էլ պարզեց, սկզբում հետո ասեց զենք չի տալիս, հետո չէ, սկզբում ասեց ես ինչքան զենք ունեմ, եկեք ներողություն, եկեք խալասի մասին չխոսանք, Արայք Հարությունյանը խալաս է, ուրեմն Արայք Հարությունյանը մարդկային փալաս է։ Արայք Հարությունյանը ոտքի տակի կեղտ է։ Արայք Հարությունյանը Արցախը իր հայրենիքը հանձնած տականք է։ Իր համար առաջնային հայրենիք, իհարկե մեր հայրենիքն էր։ Հենց այդ բարձր որ իր հայրենիք չէ, այդ տականքի մասին եկեք չխոսենք։ Արայք Հարությունյանը ինքնասիրություն որ ունենար մի պատրոնով իրեն արդեն վաղուց իր ինքնասիրությունը ցույց էր տվել։ Արայք Հարությունյանը տականք է։ Եկեք տականքների, փալասների մասին չխոսենք, չնայած Նիկոլն ավելի մեծ տականք ու փալաս է։ Բայց Արայք Հարությունյանի մասին եկեք չխոսենք, ես իմ ինքնասիրությունը ինձ թույլ չի տալիս այդ վիժվածքի մասին որևէ բառ ասել։ Արայք Հարությունյանին ես չգիտեմ ինչ ապագա է սպասում։ Ես կարծում եմ, որ ես իրեն մաղթում եմ, որ ինչպես բազմաթիվ երեխաներ չունեցան գերեզման, ինքն այդպես գերեզման չունենա։ Ինքն ու իր ողջ ընտանիքն ու սերունդները, որ կանա ռեխը գոնե հիմա փակ բայ, որտեղ Արայք Հարությունյանի արածը որևէ մեկը չի մոռանալու իր ողջ կյանքում։ Ինքը մնաց Ղարաբաղում, Արցախում ընտրված այն նախագահը, որը արեց մի բան, որ 30 տարվա մեջ որևէ մեկ ոչ միայն չէր արել, այլ սերունդներով, դարերով կռվել էին նրա համար, ինչ որ ձեռք էր բերվել ու պահվել էր 30 տարվա մեջ։
Հետաբար եկեք չնյարդայնանանք ու չխոսենք այդպիսի փալասներից։ Շատ ընդդիմության դաշտի վերաձևում հնարավոր է թե այսինքն դրա հարաբերությունը կա թե ոչ թե առայժմ մենք պետք է հետևենք 17 ուժերի քայլերին եւ ապսի 20-ին իրենք կոչեն արել, խնդրեմ։ Նախ ես վստահ եմ, որ սա այսպես թե այնպես լինելու է, վերաձևավորումներ են լինելու, դիրքավորումներ են լինելու եւ այլն եւ այլն։ Ես կասեմ միայն մի բան։ Սա ոչ թե որպես քաղաքական գործիչ, այլ որպես քաղաքագետ ասեմ։ Ճանապարհը բացվում է քայլողի ոտքերի տակ։ Չքայլողի ոտքերի տակ երբեք ճանապարհ չի բացվում։ Ասածս ինչ է։ Այն մարդիկ, լիդերները եւ այն քաղաքական ուժերը, որոնք հայտարարում են քաղաքական գործընթացներում իրենց ակտիվ մասնակցության մասին, դաշտը ուզի-չուզի ինչ-որ X պահի կոնսոլիդանալու է իրենց շուրջը։ Հայաստանում այսօր կան առանց անուններ տալու չեմ էլ տալու անուններ, բոլորը լավ հասկանում են ինչի մասին է խոսքը, քաղաքականությամբ զբաղվող մարդկանց քաղաքական թիմերի ընդհանուր հանրագումարը վերջնարդյունքում ստացվելու է այնպես, որ ունենալու է մի լիդեր եւ այդ լիդերի առաջնորդությամբ գնա, չէ, լիդերները արդեն առաջ են գալիս։ Մարդիկ, որոնք հստակ հայտարարում են իրենց քաղաքականության այդ պատասխանատվությունը իրենց վրա վերցնելու պատրաստականության մասին։ Հիմա երկու հոգի էդի հայտարարություն արել են։ Թե հիմա ինչպես կլինի ընթացքը քաղաքական։ Տեսնենք հաջորդիվ թե ինչպեսի քաղաքական պայքարի ինչ նոր մեխանիզմներ կլինի։ Դա առաջ է գալու եւ բնական է, նորից եմ կրկնում, չքայլող մարդ իրավունք չունի բողոքելու ճանապարհի անհարթություններից, երբ որ քայլում ես ճանապարհը առաջանում է արդեն բազական։ Այն արժե պարոն Սամսոնյան, ինչ եք կարծում, անդրադառնալ մենք 2018-ին ուժեր առաջ եկան, որ աջակցեցին, հա, Նիկոլ Փաշինյանին, թե այլևս քանի որ օրակարգում մեկ խնդիր է դավաճան, մարդասպան, երկիրը հանձնած սրիկային հեռացնելու խնդիրը պետք է լինի օրակարգում եւ բոլոր նրանք ովքեր այս կամ այն կերպ գիտակցում են, իրենց ուժը ներդնում են, մենք պետք է ընդունենք եւ հավատանք եւ ասենք այո, այս մարդիկ թող գան եւ միասին այդ պայքարը ձևավորվի։ Զուտ նորից քաղաքագիտության կամ քաղաքական այբուբերի տրամաբանությունից բխող երկու արձանագրում։ Առաջին Ես դեռ 2018 թվականին եմ ասել, որ այն ուժերը, որոնք այսօր Նիկոլ Փաշինյանի ոտքերը լիզում են, այդ ուժերը ապագա Հայաստանի քաղաքական դաշտում, եթե չլինեն Նիկոլի իշխանության մասը, ընդդիմություն չեն լինելու։ Դա վերաբերում է թե Էդմոնին Մարուկյան, հատկապես Էդմոնին, թե մնացած բոլոր այդ խառախորը քաղաքական այդ Էդմոն Մարուկյանը դուք հասկանում եք ինչ է անում։ Ես ասացի մահացած մարդկանց մասին ինչպեսի հայտարարություն արեց, որ հիմա ինքը ամեն ինչ անում է, որ այդ նախկինները լավ։ Ես գիտեք ալուրջ եմ, էլի ասում եկեք չխոսենք Էդմոնից, նույնիսկ եմ ասում մահացածների մասին կամ լավը կամ ոչինչ։ Այդ մարդիկ ովքեր եղել են Արման Բաբաջանյաններ, Էդմոն Մարուկյաններ, Արամ Սարգսյաններ, Քոեր, այն շո մի հատ կուսակցություն կարե կանաչ գույնով ու մանդարին բաժանող։ Այդ դրանք Սասնա որոնք դիրքավորվեցին մտան Նիկոլի համապատասխան։ Հիշում եք, չէ՞ ինչ էին ասում 400 հեկտար է, ձայն չկա, հայրենիքը հանձնել է։ Չէ, ինչու ասես ձայն չկա։ Վարուժան Նիչաներ Ավետիսյանը ասել է հետեւյալը, որ այս պահին զենքով պայքարի իմաստ չկա, բայց երբ որ իրենց ասելով Սերժ Սարգսյանը հողեր էր հանձնում 400 բանի համար իրանք դուրս եկան, էլի հիշում եք։ Հիմա Վարուժան Ավետիսյանն ասում է, իհարկե չկա կարիք, ինչ զենքով պայքարի կարիք, ում դեմ զենքով պայքարի, քո բերած վիժվածքի դեմ զենքով ինչ պայքար։ Այսինքն այս բոլորը իրենք քաղաքական այբուբենից ելնելով դուրս են մղվելու քաղաքականությունից։ Օրինակ Էդմոն Մարուկյանը լավ գիտի, չէ՞ որ վաղ միսօրիկի պարլամենտում չի լինելու, անգամ մենակ չի կարող անցնել մի հոգով, որ մնաց այդ։ Իրեն թվում է միշտ ստացվելու է։ Թե իրեն շատ բան է թվում, իրեն նաև թվում է ինքը քաղաքական գործիչ է, բայց դա այդպես չի։ Մեջներից միակ փրկված ուժը դա Բարգավաճ Հայաստանն է, նաև Դաշնակցությունը, որոնք իդեպ եկեք չմոռանանք, որ թե Դաշնակցությունը, թե Բարգավաճ Հայաստանը կոալիցիայի մաս են կազմել, դա է չմոռանանք։ Բայց թե Դաշնակցությունը, թե Բարգավաճ Հայաստանը իրենց մեղքերը քավեցին այս ընթացքում։ Հետևաբար այն մնացած ուժերը քաղաքական արենայում չեն մնալու, չեն լինելու, շատ շուտով նրանք խորտակվելու են։ Հայաստանում քաղաքական հիմնական ընդդիմադիր դիսկուրսը պատտվելու է ռադիկալ եւ իրական ընդդիմության շրջանակներում։ Դրանից դուրս չկա։ Տեսեք, ես ձեզ ասեմ։ Այսինքն կա դավաճանին աջակցողներ եւ կա իրական, հա, այսպես կարող ենք։ Ես ձեզ ասեմ մի բան, արդեն մի շաբաթից ավել է, շաբաթ երևի մի քիչ ավել։ Ես երբեմն իմ մեքենայով դուրս չեմ գալիս, տաքսիով եմ երթևեկում։
տաքսու վարորդների մեծամասնությունը արդեն ունի իր ձևավորած տեխնացուի պատկերացումը ընդդիմադիր եւ անունը չեմ տալիս ով է ում մասին է խոսքը կամ որոնց մասին է խոսքը որտեղ մի հոգի չի բայց հիմնականում դոմինանտ մի մարդու մասին է խոսում բայց դրանց մեջ երբեք ու երբեք չկա ոչ Արման Բաբաջանյան ոչ Արամ Սարգսյան ոչ առավել եւս այդ Մոն Մարուկյան Մերելների մասին խոսեցիք ես նախագահին հիշեցի ներողություն եմ խնդրում մերելացին այսպես բաներ ասեցիք Արմեն Սարգսյանից ինչ որ լուր ունեք թե ոչ թե այս անգամ արդեն ավելի երկար Հուսով եմ Արմեն Սարգսյանը ուշի ուշով հուսով եմ Արմեն Սարգսյանը ուշի ուշով հետևում է ողջ գործընթացներին ես մաղթում եմ իրեն նույն ձևով չեք տեսել որ երկրում էս բաներ են փոխվում մարդկանց են բռնում ծեծում մեկ էլ ինչ-որ նախագահի բանից նախագահի աշխատակազմից հայտարարություն են տարածում որ Արմեն Սարգսյանը ուշի ուշով հետևում է իրադարձությունը ուշադիր հետևում է հուսով եմ հիմա էլ թող ուշադիր հետևում է ոնց Արցախը հանձնեցին այդ ուշի ուշով հետևում է թող հետևի այո թող շատ ուշադիր հուսով եմ դեռ ուշադիր հիմա էլ ուշադիր սրան չէ բայց մի կոչ կարելի է անել էլի ասենք մարդը գոնե գերիների հարցում Գնալ Էլթոն Ջոնի խնդրի Էլթոն Ջոնը այդ նույն միջավայրի մարդ էլի կարող է ինչ-որ մի բան անել։ Դա մի տեղ պիտի Էլթոն Ջոնը պետք գա։ Մի տեղ Էլթոն Ջոնը պետք գալու է թե չէ։ Պատերազմը միայն երկելուց։ Էլթոն Ջոնը իր Չէ, միայն երկելուց, որովհետև երբ խոսքը վերաբերում է տղամարդկային գործերին, պատերազմի, երկիր կառավարելու, Էլթոն Ջոնները քաղաքական առումով իմպոտենտ են, որտեղ իրենք սեռական առումով են իմպոտենտ, նաև քաղաքական առումով են իմպոտենտ։ Հետևաբար Արմեն Սարգսյանը իր միջավայրում իրեն շատ լավ զգում է, երբ իր տարիքն էլ արդեն ասել է այնտեղ, որ ինքն ինչ որ առումով խնդիրներ ունի պոտենցիայի հետ։ Նա իրեն զգում է այնպես, ինչպես զգում է, մի սպասեք Արմեն Սարգսյանից ու Էլթոն Ջոնից Հայաստանի Հանրապետությանը որևէ օգուտ մի սպասեք։ Արմեն Սարգսյանը ինչ կարծես։ Մենք ասել ենք դրա, որովհետև վնաս չլինի, մենք արդեն շնորհակալ ենք։ Եկեք շնորհային թե դա եմ ասում, եկեք հույս ունենանք, որ նա միայն հումանիզմը անգամ այդպիսի շեղումներ ունեցող մարդկանց երբեմն Ես առողջություն եմ մաղթում Արմեն Սարգսյանին հնարավորինս երկար տարիներ կարող է նա ուշադիր հետևել այս ամենը։ Մենք պարոն Սամսոնյան ինձ զարգացումներ եք ակնկալում, դուք թեպետ այդ խոսքի սկզբում ասացիք, որ անհնար է եւ պարոն Աշոտյանն էլ ճիշտ է նկատել, ես չեմ կարծում որ մեր ժողովուրդը պատմության մեջ մնալու է այն ժողովուրդը, այն ազգը, որ հանդուրժեց Սրիկա Դավաճան տականքին երկիրը հանձնելա Թուրքերին եւ Ադրբեջանին, ընդ որում այսպես կոտորածի գնով, այս մորթի այս ամեն ինչով հանդերձ, ինչ է մեզ սպասում։ Նախ ես կարծում եմ կլինեն բավականին բուրըն քաղաքական, արտախորհրդարանական, արտահերթ, այսպես ասած, ոչ ավանդական գործընթացներ, որտեղ ավանդական գործընթացը դա ընտրություններն են, հա։ Կլինեն արտահերթ գործընթացներ փողոցում։ Ես կարծում եմ եւ հուսով եմ, որ ընդդիմությունը հետեւություններ է արել իր 3 ամիս առաջվա սկսածից ու 1 ամիս, 2 ամիս առաջ ավարտած գործողություններից, նա հետեւություններ կանի նաեւ հիմա, թե ինչպիսի նոր միջոցներով է պետք պայքարել, պետք է հստակ ռադիկալացնել, ռադիկալացումը պետք է ունենա կոնկրետ ուղղություններ, կոնկրետ գործողությունների միջոցով, կոնկրետ միջոցառումներ, որոնք պետք է բերեն արդյունքի։ Բայց ասեմ ձեզ մի բան, իմ խորին համոզմամբ քաղաքական իշխանությունը եւս չունի հնարավորություն որևէ ձևով այս գործընթացների վրա ազդելու, եթե քաղաքական ընդդիմությունը ճիշտ քայլերով շարունակի եւ առաջնորդվի։ Իմ նաեւ մի բան էլ ավելացնեմ, նաեւ կարծում եմ, որ ընդդիմադիր բևեռը ամբողջությամբ այլևս որևէ ձևով այս օրակարգից չի շեղվի, որևէ արտահերթ ընտրությունների մասին չի խոսի, այո, եւ փորձի մի ուղղությամբ աշխատել, հեռացնել Դավաճանների իշխանությանը, ձևավորել կառավարություն, որը կլինի կրիզիսային կառավարություն, հա, ճգնաժամային կառավարությունը կաշխատի 1 կամ 1.5 տարի կամ կես տարի, չգիտեմ, կարողանա մի քիչ կանգնացնել ոտքերը, նոր կանի արտահերթ Մենք դրա ժամանակը ունենք արդյոք այդպիսի ինչ որ անցումային բանի, որտեղ այնքան որ հասական վիճակում ենք, հա, պայթասական տեսություն, եւ պարոն Սամսոնյան, տեսեք, արդեն 2 հոգի հայտ են ներկայացել, այսպես կարող ենք ասել, հա, պարոն Մինասյանն ասաց, եթե ձեզ մոտ չի ստացվում, ապա մենք Չէ, այսպեսի հայտարարություն արեց եւ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն ասաց, որ ես վերադառնում եմ մեծ քաղաքականություն, մեկ անգամ չէ, արդեն 2 անգամ ասաց։ Ես ինչ որ իմաստով այս 2 հայտարարությունն էլ հայտ եմ
տեսնում, հա, որ մեկը եթե չստացվի ձեր ես ամեն ինչ անեմ որ ձեզ մոտ ստացվի, եթե չստացվի գալիս եմ, իսկ մյուս արդեն կոնկրետ ասեց, որ գալիս եմ ինչ որ բան փոխվելու է այս հայտարարությունների հետ կապված եւ այս անձած առաջ գալու։ Դե վստահաբար փոխվելու է եւ վստահաբար նվազագույնը երկուսն էլ քաղաքական առումով բավականին մեծ կապիտալ ունեն քաղաքական, թե երկրորդ նախագահը իր փորձով եւ թե Միքայել Մինասյանը իր հերանեկարով, որով որ նաեւ փորձի գումարվում է հերանեկարը, ես վստահ եմ, որ անկախ ամեն ինչից, այս երկու հայտը իրար երբեք չի խանգարելու, վստահաբար չի խանգարելու, եւ ես հույս ունեմ, որ ես ինքս էլ նպաստելու եմ ամեն հնարավոր ձևով, որ քաղաքական մթնոլորտի առողջացմանը զուգահեռ նաեւ քաղաքական նոր ուժեր, մարդիկ, որոնք կհայտարարեն քաղաքականություն, մեծ քաղաքականություն վերադառնալու կամ մեծ քաղաքականություն մտնելու մասին, որպեսզի կարողանան հաջողել։ Ասեմ ձեզ մի բան, համենայն դեպս, թե Միքայել Մինասյանը, թե Ռոբերտ Քոչարյանը այսօր Հայաստանի Հանրապետության համար իրենց անցածով, իհարկե ավելի պակասով իրենց Դե համեմատելու չի։ Անհամեմատելի ծառայություններ են մատուցել Հայաստանի Հանրապետությանը, ասեմ ձեզ, մեկը դեռ նոր է, իհարկե հենց դա է ասում, դրա համար ասում, մեկը շատ մեկը քիչ, նաև տարիքի նաև գործունեություն, բայց գիտեք ինչ, նվազագույնը Ռոբերտ Քոչարյանը 30 տարվա ընթացքում ապացուցել է, որ ինքը հողեր ազատագրող ու հողեր պահող նախագահ է, ոչ թե հողեր հանձնող, մարդկանց գնդակահարող ու վերջում էլ անող են ինչ որ հիմա անում են։ Այնպես որ ես վստահ եմ, որ այո, քաղաքական դաշտում այս ամեն ինչը այդ երկու հայտարարությունների, ոչ միայն այդ երկու հայտարարությունները մնացածել, եկեք չմոռանանք նաև Հանրապետական կուսակցության ինստիտուցիոնալ հզոր կայուն կանգնած լինելը դաշնակցության, ինչու՞ չէ Բարգավաճ Հայաստանի, եթե Բարգավաճ Հայաստանը չհապաղի, շատ հաճախ չհապաղի, էլի, մի գծով միշտ գնա, հաստատ կհասնի տեղ, բոլորն ունեն, իհարկե ողջունելի են, ես բոլորին մաղթում եմ եւ նաեւ մեզ առողջություն, այդքան էլ ճիշտ բոլորին մաղթում եմ արդյունավետ քաղաքական պայքար նոր օրակարգ կլինի կամ հին օրակարգի հեռացնելու ասեմ ձեզ նոր օրակարգ նոր տարածքներ նոր այ լավ է շատ լավ է նոր օրակարգ նոր իշխանություն լավ է շնորհակալություն Իմյուններ քաղաքացիական գիտակցություն հասարակական կազմակերպության ղեկավար Նարեկ Սամսոնյանը շնորհակալություն պարոն Սամսոնյան խնդրում եմ հետևել Հայելի Ակումբի YouTube-յան էջի ուղիղ եթերում մեզ քիչ անց նորից կլինենք ուղիղ եթերում շնորհակալություն